Ռոբերտ Քոչյանին ներկայացված մեղադրանքի առնչությամբ հայտարարությամբ մտահոգություն է հայտնել ՀՅԴ-ի հայաստանյան գերագույն մարմինը։ Կուսակցությունը կարծում է, որ երկրորդ նախագահային սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք ներկայացնելը խիստ մտահոգիչ է և կարող է մեկնաբանվել որպես քաղաքական հալածանք։ Այս առնչությամբ խորը մտահոգություն է հայտնել նաև ՀՀԿ գործադիր մարմինը։ Ըստ հանրապետականների առաջադրված մեղադրանքը թողնում է քաղաքական հետապնդման տպավորություն և իրավական տեսանկյունից անհեթեթ է։ Ստեղծված իրավիճակը ՀՀԿ-ն համարում է սպառնալիք Հայաստանի ժողովրդավարական զարգացմանը և հարված լիարժեք իրավական պետության կառուցման գործընթացներին։ Խորհրդանում լրագրողների հետ զրույցում հանրապետական Դավիթ Հարությունյանը Ռոբերտ Քոչյանին առաջադրված մեղադրանքը համարեց ծայրաստիճան մտահոգիչ։ Կարծում եմ, որ եթե իրավական լուրջ փաստարկներ լինեին, ապա այդ փաստարկները պետք է ներկայացված լինեին նաև մամլո հաղորդագրության մեջ, որը, ինչպես ես արդեն նշել էի, չէր պարունակում իրավական տարրեր։ Ավելին, ես այնտեղ տեսնում եմ լուրջ, ասես ասենք, սխալ մեկնաբանություններ և օրենքի և տերմինաբանության։ ԲՀԿ-ն պաշտոնական հայտարարություն չի տարածել, սակայն խորհրդարանում լրագրողների հետ զրույցում Միքայել Մելքումյանը առաջադրված մեղադրանքը մտահոգիչ չհամարեց, ըստ նրա՝ տեղի է ունենում իրավական գործընթաց և բոլորը պետք է օրենքի առջև հավասար լինեն։ Նույն կուսակցությունից Սերգեյ Բագրատյանն էլ պնդեց, որ խնդիրը քաղաքականացնելու կարիք չկա։ Բոլոր փաստերը, որոնք իրականություն կլինեն, և այդ փաստերը իսկապես կապացուցվեն, որ առնչվում է մարտի 1-ի գործերին, բոլոր հարցերի պատասխանը պետք է տրվի։ Արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանը Միացյալ Նահանգներում հարցազրույց է տվել Ամերիկայի Ձայնին։ Ռոբերտ Քոչյանին առաջադրված մեղադրանքի վերաբերյալ նա հայտարարել է, որ Հայաստանում ցանկացած մարդ պետք է ունենա արդարադատականության իրավունք։ Մենք պարտավոր ենք երաշխավորել և ապահովել արդարադատականության իրավունքը իր բոլոր էլեմենտներով ու բաղադրատարերով բոլորի համար։ Հայտարարությամբ հանդես են եկել նաև արտախորհրդարանական ուժերը։ Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանը սա համարել է պատմական պահ։ Ժառանգություն կուսակցությունը հայտարարել է, որ ժողովրդի կամքն անբեկանելի արժեք է։ Նրա նկատմամբ ցանկացած ոտնձգություն վաղ թե ուշ պատժվում է օրենքով։ Զորափարյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։